դուքնը շեցիք եւ հարցը թե ազգային կոնգրեսը ձեր գործընկերն էլ շեշտը դնում էր հիմնականում քաղաքական փոփոխությունների անհրաժեշտության վրա ի տարբերություն դաշնակցության Արծիկ Մինասյանի, որը որ նշում էր, որ քաղաքական փոփոխությունները միգուցե այդքան էլ առաջնային չեն, չեք կարծում, որ նման դիրքորոշումները ավելի կխորացնեն տարբերությունները քաղաքի ներսում, հակասությունները ավելի են խորացնում? Ես չեմ կարծում, որ Արծիկ Մինասյանի ելույթերում քաղաքական փոփոխությունների մասին ձերծված գնահատականը կա, չեմ կարծում դա, բայց էլի կարկնում եմ, որ ցանկացած ծրագիր, նաև այս ծրագիրը, եթե փորձվի այս համակարգի պայմաններում իրականացվել, միանգամից կձախողվի. Համակարգը հակացված է որևէ ծրագրի, եւ այս ծրագիրը ես չեմ գտնում, որ ամենա ծրագիրն է, եւ այդ ավակնությունը չունի այս ծրագիրը. Ուղղակի կարկնում եմ, որ որևէ ծրագիր այս համակարգում չի կարող հաջողություն արձանագրել. Վստահորեն ասում եմ, նաև մասնագետների վերլուծությունը, որ այն ծրագիրը, որը կառավարությունները ներկայացրել, եթե պետության մեջ չլիներ, ասենք, կոռուպցիան համակարգային, եթե չլիներ ստվերային տնտեսությունը, որը 2 միլիարդ դոլար է կազմում, եթե չլինի ոլորտների մենաշնորը, գտնում ենք, որ այդ 7% կարող էր 7% աճ կարող էր ապահովել. Խնդիրը համակարգի մեջ է, քաղաքական համակարգի մեջ է. Այ եթե այս պահին իշխանությունը այնքան իմաստություն ունենա, որ գիտակցի, որ համակարգը ինքը հակահամակարգը թույլ չի տալիս պետության զարգացում, եւ իսկապես համակարգային արմատական խնդիր դնի եւ անկեղծորեն քննարկի ինչպես կարելի է դա ապահովել, ես կարծում եմ, մենք շատ կարճ ժամանակում կարող ենք դուրս գալ այս ճգնաժամանակի միջակայքից։